Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, օգոստոսի 25-ին սիրված երգիչ երգահան Հայկոն կդառնար 49 տարեկան։ Նրա ծննդյան առիթով ընկերները Հայկոյին նվիրված համերգ են կազմակերպել, որի ընթացքում հնչելու են վերջինիս երգերը։ Սոֆը Մխիանը կատարելու է «Ոչինչ չի մնա» երգը։ Նա տեսանյութ է հրապարակել և դրանքից գրել է հետևյալը. «Ոչինչ չի մնա»։ 2007 թվականին Հայկոն տանը դաշնամուրի մոտ ցույց էր տալիս տարբեր մեղեդիներ։ Հնչեց այս մեղեդին, միանգամից արձագանքեցի, ասացի, որ հենց սա շատ է դուրս գալիս։ Ասաց, դու խնդիր չունեցավը տանեմ, էս երգը քեզ։ Մի քանի օր անց Հայկոն զանգեց. «Սոֆս, Քեշիշյանը ֆիլմ է նկարում ու քիչ ժամանակ ամնացել, սաունդթրեք եմ գրում, շատ ասազում են մեղեդին, որ քեզ ցույց տվեցի, կարողա դատամ ֆիլմին, քո համար նոր մի բան մտածեմ»։ Իրեն երբեք մերժել չեր լինում, առանց բարտացնելու ասացի, «Հայկոս, խնդիր չի, ֆիլմն իմ ամենասիրելիններից է, իսկ այս մեղեդին ի սկզբանե սրտումս. Մի օր ոչ մեկս չենք լինի, ոչ հեղինակները և ոչ կատարողները, բայց կմնան մեղեդիներն ու կպատմեն մարդու մասին, նրա հույզերի ու ապրումների, սիրո, երջանկության ու ցավի մասին, նրա ջերմության ու նվիրումի մասին»։ Երկնային ծնունդը շնորհավոր ընկեր, գրել է երգչուհի Սոֆի Մխիանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։